Արգելի հայրենակիցներ, շարունակում ենք մեր աշխատանքը հումանիտար կենտրոնից, որն ամփոփում է այս պահի տվյալները Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց հումանիտար կարիքների լուծման եւ արագ արձագանքման շուրջ։ Նշեմ, որ այս ժամի դրությամբ նոր ժամանակներ չունենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց թիվը կազմում է 100,632։ Աճ ունենք հաշվառվածների թվականակում, այս պայդրությամբ այն կազմում է 98,216, ինչը շուրջ 98%-ն է։ Ես նշեմ, որ գործընթացը շարունակվում է եւ այն բոլոր անձինք, ովքեր դեռ չեն հասցրել հաշվառվել, պետք է ներկայանան իրենց վարչական շրջանի կամ մարզպետարանի համապատասխան անձին, կոնտակտային տվյալները հիշեցնեմ, որ իրազեկում.am կայքում է զետեղված, եւ անցնել այս հաշվառման գործընթացը։ Մենք նկատել ենք, որ հաճախ կան դեպքեր, երբ մարդիկ միասնական սոցիալական ծառայությունում նշում են իրենց առաջնային կարիքները եւ համարում են, որ սա բավարար է հաշվառում անցնելու համար։ Նշեմ, որ սրանք անջատ գործընթացներ են, որը պետք է իրականացնել զուգահեռաբար։ Իսկ այն մարդիկ, որոնք արդեն իսկ հաշվառվել են եւ ունեն բանկային քարտեր, առաջիկա օրերի ընթացքում միանվագ գումարները կփոխանցվեն այդ քարտային հաշիվներին։ Եթե դուք դեռևս չունեք քարտային հաշիվ, անհրաժեշտ է մոտակա առևտրային բանկում բացել որևէ հաշվի համար, որը ընդգծեմ, որ անվճար է։ Հարգելի հայրենակիցներ, 59,300 հայտ է ստացել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը, որտեղ նշվում են առաջնային կարիքները։ Ես ներկայացնեմ, որ այս լրացված հայտերը ուսումնասիրում են ինչպես աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունում, այնուհետեւ տվյալների մշակումը իրականացվում է նաեւ հումանիտար կենտրոնում։ Մենք այսպես կարող ենք արձանագրել, թե ինչ առաջնային խնդիրներ կան, ինչպիսի կարիքներ կան եւ համաժամանակյա փորձում ենք արձագանքել այս խնդիրներին։ Ավելացել նաև թեժ գծին ստացված զանգերի թվականակը, այն կազմում է 29,500, մենք պարբերաբար խմբավորված այն հարցերը, որոնք առավել հաճախ են հնչում, կներկայացնենք հանրությանը։ Այս ժամի տվյալներով եւս մեկ կարևոր տեղեկություն ձեզ փոխանցեմ. առաջնային առողջապահության հաստատումներում արդեն իսկ գցագրված է 8,000 անձ։ Ես հիշեցնեմ, որ պետք է դիմել տվյալ բնակավայրի ամբուլատորիան, որպեսզի ձեր առողջության հետ կապված խնդիրները ավելի հարթ ընթանան եւ դուք կարողանաք առաջնային ուղղակից օգնություն ստանալ։ Բժշկական հաստատություններում շարունակում են բուժում ստանալ 324 անձ, այստեղ որևէ թվային փոփոխություններ չունենք։ Զուգահեռ այս գործընթացին հումանիտար կարիքների համատեքստում նաև մենք չենք կարող բաց թողնել մեկ կարևոր խնդիր, որը վերաբերում է երեխաների կրթությանը։ Մեր նախորդ երեխաների ընթացքում պարբերաբար ներկայացրել ենք, թե Լեռնային Ղարաբաղից բռնի ժամանած երեխաներից քանիսն են արդեն ընդգրկված տարբեր կրթական հաստատությունում։ Ներկայացնեմ, որ հաշվառվածների մեջ կրթության տարիքի, այսինքն հանրակրթական դպրոցներ հաճախող երեխաների տարիքային շեմը համապատասխանում է, եւ այս դեպքում մենք ունենք առավել քան 21,000 երեխա, եւ արդեն իսկ շուրջ 6,000-ը ընդգրկված են տարբեր կրթական հաստատություններում Հայաստանի Հանրապետության։